Նայեք, ՀԱՊԿ-ի նկատմամբ ես էլ ունեմ որոշակի հիասթափություն։ Հիասթափությունս գալիս է հետևյալից։ Իրականում ՀԱՊԿ-ի անդամ բոլոր երկրները, բացի Ռուսաստանից, Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի լավ հարաբերություններ, քան Հայաստանի հետ։ Սա արդեն խնդիր է մեզ համար։ Ինչ ենք արել մենք, որ մեր հարաբերությունները չփչացնենք ՀԱՊԿ-ի հետ։ Հակառակը, արել ենք ամեն ինչ, որ այս պատկերը ստեղծվի։ Մենք պետք է ՀԱՊԿ-ին դիտենք հետևյալ կերպ։ ՀԱՊԿ-ը ինքը իրենով, առանց Ռուսաստանի, ինչ է իրենից ներկայացնում։ Ոչինչ։ Այսօր, օրինակ, ՆԱՏՕ-ից եթե Միացյալ Նահանգները դուրս գան, ՆԱՏՕ-ի տակը ինչ է մնալու։ 80% ծախսերը Միացյալ Նահանգների ծախսերն են եւ Միացյալ Նահանգների կարողություններն են ՆԱՏՕ-ում։ ՀԱՊԿ-ին նայենք որպես ռուսաստանակենտրոն մի կառույց եւ մենք գործ ունենք Ռուսաստանի հետ։ Մոռաց Լուկաշենկոյին, մոռաց թե ինչ որ մի բան են չի ասել կամ են չի արել կամ մոռաց Կենտրոնական Ասիայի երկրներին։ Շատ պրագմատիկ բաների մասին եմ խոսում։ Բայց սենց դրոշ սարքել եւ դրա այդ հողի վրա Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնել եւ հետո ասել զենք չեն տալիս, չեն ծախում եւ այլն, դու ամեն ինչ արել ես, որ քեզ վատ վերաբերվի։